Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իրենք անընդհատ գործում են աչք։ Ես ամենասկզբում ասացի, եթե այդքան իրավիճակը իրանց համար հանգիստ է, խորհրդարանի աշխատանքը ինչու են նվիրում դրան։ Շատ պարզ բան եմ հարցնում ձեզ, ամբողջ խորհրդարանի, ես չեմ էլ լսել անկեղծորեն, դուք եք գալիս անընդհատ ասում, այս ինչ նեղավ, այն ինչ նեղավ։ Լավ, բայց ինչու են խորհրդարանի աշխատանքները նվիրում, այդ ամբիոնը կոչված է որևէ մեկի մասին խոսելու, ամբողջ իրենց բանակով, ովքեր որ կան էլի իհարկե, ոչ բոլորը։ Այ զուն գա իրենց ծանր հրետանիների գլխին, ծանր հրետանի են թող խոսեն ադրբեջանի սպառնալիքների մասին, իմիջայելուց ամոթը իրենց, ամոթ բարձ բունի մաստու, այ թող սրան պատասխանեն։ Մեկ բառություն, խաղաղություն, սպասեք, վերջացնեմ, հետո դուք կասեք։ Շատ կարևոր բան եմ ասում, իրենք ինչ են ասում, ինչ չի հետաքրքրում։ Ադրբեջանական և թուրքական իշխանությունների թեզերը մեկին մեկ իրենց թեզերն են, մեր մասով է շարժման մասով։ Մի բառ չեմ չափազանցնում, այս երկու օրը կտրվեն բոլոր բացատրությունները։ Սրա մասին թող էս մարդիկ մտածեն, մեկին մեկ, եթե ես չափազանցում եմ, կտեսնեք, այս երկու օրը հաղորդումը լինելու ոչ մեր կողմից, մասնագետների կողմից, ու կներկայացու, խնդրում եմ, դա տարածեք, գնում գալիս եք, երեխեք ջան, շատ սիրելի մարդիկ, այդ մարդկանց բարբաջանքները փոխադրում եք մեր դաշտ, պետք չկա։ Հարց համար առաջին, ադրբեջանական և ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ադրբեջանական և թուրքական իշխանությունների թեզերը, գաղափարները այս շարժման մասին նույնական են հայաստանյան իշխանությունների թեզերի հետ, նույնական, մեկը մեկին համապատասխան, սրա մասին թող խոսեմ։ Դուք ինձնից լավ գիտեք այդ թեզերը, դրանց թող պատասխանեն, ոչ թե հարցակվեն իրենց սեփական, այլևս ոչ սեփական ժողովրդի վրա։ Հինգերորդ, իրենց կուսակցական կառավարության, այս գործող կառավարության ծրագրերի մեջ իրենք գաղափարներ են առաջադրել Արցախի հետ առնչված, ընդհանրապես հայաստանյան իրականության հետ առնչված, որոնք իրենք չեն իրականացրել, և դեռ ավելին, նախընտրական շրջանում հենց ոսկեպարի հետ, հենց Կիրանցի հետ կապված, ձեռք կտրելու մասին է մարդը խոսել, չեն արել ոչ մի բան, նշանակում է իրենք իշխանություն չեն էլ, իրենք ուղղակի հիմա տեղ են զբաղեցնում, սրանց թող պատասխանեն, ինձ մի բերեք, թե այն մեկն ինչ ասեց, այն մյուսն ինչ ասեց, ինչ ասեց, անկեղծ եմ ասում, խոսքը ասում են, շաղակրատում են, խնդիր չկա, իսկապես, շնորհակալություն։